Վարդավառին մասնակցել եք երեկ։ Այո։ Ճիշտ եք համարում, որ համատարած ջրում են մարդկանց փողոց։ Հա, ինչ ա եղել, տարին մի անգամ կարելի է ջրվել, մեծից փոքր։ Իսկ մեքենաներին են որ ջրում։ Մեքենաներին էլ կարելի է ջրել, ինչ ա եղել։ Եթե ով որ խամ ա ավտոմեքենա քշելու համար, թող լուսամուտները փակի քշի, կամ էդ օրը չհելնի։ Դարերով եկել է, մենք չենք որոշողը, որ այս տարի կամ մյուս տարի որոշում կայացնենք, տոնը դադարեցնենք։ Ամենա երևի նոր տարուց հետո մեկի անձնական ծնունդից հետո ամենալավ տոնն է երևի։ Վարդավառին մասնակցել եք։ Այո, Ինչ ոգևորությամբ եք տոնը բալիկների հետ, պարզա որ շատ վառ տպավորությունն էր։ Իսկ համատարած մարդկանց որ ջրում են, ճիշտ եք համարում։ Կարծում եմ, որ ոչ բոլորին ա պետք ջրել, որովհետև մարդիկ կան, որ կարևոր աշխատանքի են գնում, հնարավոր է։ Կարծում եմ, որ բոլորին պետք չի։ Վարդավառը սիրում ես։ Այո, Ինչ ես արել երեկ։ ջրել եմ Ում։ իմ ընկերոջներ։ Իսկ քեզ ջրել է։ Չես տխրել, թե ուրախացել ես։ Ուրախացել եմ։ Այո, մասնակցել ենք, ողջունում ենք այդ տոնը։ Շատ հաճույքով էլ մասնակցել եմ։ Շատ եմ սիրում, լավ է անցել։ Որտեղ եք անցկացրել։ Թումոյում, Թումոյի այգիում, այո։ Իսկ համատարած որ ջրում են փողոցում նաև, արդյոք ճիշտ եք համարում մարդկանց։ Դե մի օր է տոնը, կարելի է ներել կոպիտ ասած։ Վարդավառին մասնակցել եք երեկ։ Ոչ, ճիշտ ասած։ Ինչու՞։ Հիվանդ էի դրա համար։ Շատ հետաքրքիր տոն է, ուրախության է վերածվում, միանշանակ արժի խաղալ։ Ես եթե առողջ լինեի, հաստատ կգայի կենտրոն ու կխաղայի։ Ուղղակի պրոբլեմներ ա եղել, չենք մասնակցել։ Ես կողմ եմ, շատ սիրում եմ այդ տոնը, շատ-շատ։ Ովքեր որ չեն ուզում ջրեն, կարող են գիտակցած տանից դուրս չգալ, եթե դու դուրս ես եկել, բնականաբար պիտի ջրվես։ Եթե խաղում ենք, ջրենք իրար, բայց հանկարծակի չբերենք։ Մի քանի հոգի ջրել եմ, էլի։ Ճիշտ է, դե մեր համար մեծ տոն է։ Փողոցում ճիշտ չի, բայց ընդհանրապես ջրվել կարելի է։ Կարելի է։ Այո։ Իսկ առանց հարցնելու որ ջրում են։ Էդ չէ, վատ բան է։ Կարող է գրպանում ինչ որ մի բան լինի, թրջվի, փչանա, ինչ որ մի բան են չի, էլի։ Աշխատանքի էի, բայց էլի անցկացրել եմ աշխատանքի վայրում։ Մարդիկ կան, որ նեղվում են այդ փաստից։ Մարդիկ եթե նորմալ են ընդունում, կարելի է։ Բայց ամեն դեպքում կարելի է այդ օրը բոլորին էլ ջրել։